Ranim të eksumë, dhe këtë në vijim atë josi a vedë ranim gjë orë kullu të meq, I di gartan dasë në reken, dasë në vetë samar nërë. Isus këse, tu ke kjevri adë, jetë alë I hamë gërësën të ne, in kin qovë bidi alë, angje e lorë panim më qitarë, me janë të tusë të kvelu, jërë markotë së atë kohë bërë kërpedu. Tuk e ka shfari lusë, ka akë më vorë leran mërëra gjecate, qitë nërë bakit. U qëra këtë qemë barër, u të nërë dërbani darë, ka vë ashtanagi mërëra, vorë lusë da, polor danë me që o nërë. Anë besë, të o lusë avor vi, cërë lusë, martoc arë qërë, vorë desten cërë pari përëzërë, para vorën cërë hajrë, vorë jërë dimë. As urla në tërcumë, Jisusi ham pavallor karozin, leran karozin, mek masër e gazme. E vas hatë batin meq, më gane cik të Jisus I përdevot nërë të nëmantësëne të ahi jef të lusi. As urë guzen, ser del ahi jef lusi këllëkavor hatë kuqën nërë. Wadef, jetë Isus mes gënëmansëne ali e blusi, uremen menk bardink unenad, ajs jelgu në të unë hatë kuqënërë. Leran kauzën meq, hishvatën një të jeramuqënërë. E vas jeramuqënërë, gëgazmen kristonjain në gëra kri hatë kuqënërë. Jete lank, gormaz, hez, honar, haaser, ambayman, aste çuçun gune lank meşhe çabadim bera. Yet Isus ir herevotner namatuz ali evlusi, ısel uzet ste bet ke tragan aste çuçun unelan irenz anmiçagan şer çabadim bera. Ali evlusi irenz şer çabadim bera, as të që qënë gënëra. Hinë gjëmanak, aghë shatë të ngarëgjek nëtë mënerë. Gërna mësëllë, voski qapë arëgjek mënerë. Hrobjagan nga shuqan gjëmanak, jetëpe më në zimbor nërën amësagana ahovë këtë qarëber. Jeve dë zimbor nërë aghë dë cahëin, trami gëberazin. Aghë, Հինչ ժամանակ և ներգայիս, շատ կարևոր նույթմն է մարդոց առորյա գյանքի մեջ։ Արին կործածությունները շատ էին և դագավինալ շատ է։ Հիշենք կանի մո կործածություն, աղը ու դելիքները գահամողցն է, անլի գերագուր չենք սիրել ուտել, ճիշտ է, անլի գերագուրը համ չունի։ Երպեմն երբ արյան մարդոց արյան ինչում պարձնակ, իրիշ գսե աղ մի ուտեք։ Երբ գիտեմ իմ մայրս գսե, որ եթե աղ չուտեմ, գրավուր աչեմ ուզել ուտել։ Եվ որ այս սավլուն է ուտել, եթե սավ գրավուրը անլի գրավուրը համ չունի, արջեք չունի ուտել։ Աղը ուտելիքները գհամովցնե։ Եվ մենք որպես քրիստոնյաներ պետք է համդանք մեր շրջաբադին, մեր ազդիվ վարքով, պետք է մեր շրջաբադին համդանք, մարդիկ պետք է մեզ մեզ ախորժին և ոչ թե մեզ մեզ զվին։ Եվ ոտ աղը բահածոնները գպաշտպանե ավրվել է։ Եվ բահածո պատրաստեք, վարունքի բահածո ասենք, պանչարեղինի բահացո, անվարման բետք է աղ կործածինք։ Ուրեմն աղը բահացոնները դը բաշտպանի աղրվեր է։ Ունակ հայերը շատ կսրեն աբուղթ երշի գուտել, բաստրմասուջուղ պրկերեն է, ասոնց հայրենը աբուղթ և երշի է։ Հիմա աբուղթ Ապուղթը բաստրման աղով բատված պետք է լավորվեցի չավրվի։
Աղնալ հագանեխիչ, հագանեխիչ է մանրեներու թեմ։ Եզակելի մարկարության մեջ կգարտանք, Եզակել մարկարության կրկի մեջ կգարտանք թե նորածին զավակները, Եզակել 16-4, նորածին մանութներուն մարմինը աղով կկսեին։ Աղ կկսեին նորածին մանութներու մարմիններուն վրա, որպես հագանեխիչ։ Որպես Հիսուս երբ մեզի աղի գնմանցն է, սելվ ուզեր, որ մենք հալ բետք է մեր շրջանակը բաշտպանենք ապագանությունները, մեր ուղամուդությունով, մեր պարի վարկով, մեր պարիշնոր գյանքով հագանեխիչի թերը բետք է գալարենք մեր ընգերային շրջանակները ներս։ Չորորդակարած կրկի և որ կուրկի 20-որդ համարը մեջ գյարդանք ինչպես երիս է մարկարեն, երիքով կաղարկի լևի չուրերը բրիշկեց։ Երբ իսրակցեն երիքով ասան, շատ ուրախացան, երբ տեսան չուրի աղպյուր մգա։ Երիքովը ովասիսմ Եվ հութայի անամատին գիշտ մեջ տեղը գանաչություն գա, երիքով կաղարկն է, իրեն գանաչություն գա, որդև չուրի աղպյուր գա։ Ուրեմն երիքով կաղարկը անամատին մեջ կտնված ովասիսմ է, բայց սյացները դեսան, չուրին համը պոխվեցան։ Աղը չուրը պիժշկեց, ուրեմն աղը պուժարար հարգություն ունի, աղը պուժարար հարգություն ունի, մենք հալ պետք է մարդոց վերկերը պուժենք և ոչ թե ավելի վնաս հասնան համաց։ Հերդացներու կրկի երկոտ ուղղի 13-րդ համան մեջ աստված հին իսրայելցներուն սավ թե զոհի գենթամիներուն բետք է աղ կերցնը։ Եվ նա երուսարեմ հայ առակելականները երկան մադալ գնեն։ Երբ մեկը իմանտությամ ըպուշվի կամ ճապորտությամ աղողողտում կա ոչ խարմը մադավ գնեն։ Եվ անոր միսը կպազնեն աղկատներում, այս նգարած են, որ այդ ոչ խարը դպերին եգերծի թուրին մոտ, վարկավերը կամ կահանան այդ Ասի գա հին գտագայնի ին սովորություները մերկ, որ հերդացիս 2-13 ասված կսե հին իսրայելցներուն աստծո մակուցած թեր պոլոր ընձաններուն վրա աղ ավեցուցեք։ Ուրեմն ինչ որ աստծո դրվերը որպես զո, անոր վրա պետք էր աղ ավեցնեին։ Ինչ որ աստուծո ընձայեին, որպես նվեր անոր վրա պետք է աղթնեին, ուրեմն աղը ինչի նշան է սրպակործման։ Ինչ որ աստուծո գդրվի, որպես ընձա պետք է սրպակործվի։ Ուրեմն աղը սրպակործման նշան է հին գդագարանի մեջ։ Շատ չուր գուզեք խմբել, եթե որնակի եպ պարսկաստանի նգարեցի, որ պարսկահայերը զադիկի խտման կիշերը, իրենք թատախ կիշեր գսեն, մենք գսենք խտման կիշեր, պարսկահայերը գսեն թատախ կիշեր, ուրեմն զադիկին թատախ կիշերը պոլորնալ ձուխով եպված ծու զուխով եպված ծուգ, հոլորմը, զուխով եպված ծուգը շատ աղոտ է,
Եվ եթե ուտես այդ ցուղը, ամբիջավես զարար դնաս, ուտես ցուր խմես։ Ահա մարդոց մեջ զարար դստերծե։ Եվ մենք որպես քրիստոնյաներ պետք է մարդոց ծարավը Աստծո խոսքին եւ ճշմարտությունները լսելու ծարավը շարցնենք։ Մարդիկ ծարավ ունին Աստծո խոսքը լսելու եւ մենք մեր բարդագույնությունը որպես աշխարհի աղը մարդոց այդ ծարավը շարցնելու։ Կարդացի ամսին մասին, որ ուզեց ելեկտրական ավելներ ծախել որոշ ընկերության համար։ Եվ այս մարդուն վարձել է առաջ այդ ընկերության պաշտոնյան, սա որ ելեկտրական ավելը ինչպես պիտի ծախես։ Այս սա որ մարդոց պիտի թվեն ելեկտրական ավելի հատկությունները, օգտակարությունները և հատկությունները։ Եվ այդ վաճառական ընկերության պատասխանատու նսրատ ամենեն առաջ պետք է հաճախորդին սրդին մեջ պապակը ստեղծես ելեկտրական ավելը քննելու և հետո հիշես ավելի օգտակարությունները և հատկությունները։ Ամենեն առաջ պետք է հաճախորդին սկացնել դաս, որ կարիք ունի այդ ապրանքին։ Ուրեմն բարդականությունն է, որպես վաճառորդ հաճախորդին սրդի մեջ փափակ ստեղծել այդ ապրանքին համար։ Եվ մենք կար որպես աշխարհի աղը պետք է մարդոց ծարավը Աստծո խոսքին շարցնենք։ Աղը շատ օգտակարություններ ունի, ինչպես տվեցի, բայց չի գտնար օգտակարը լալ, եթե աղամանի մեջ մնա, եթե աղը աղամանի մեջ մնա, հոգուն մչի լար, պետք է աղամանեն դուրս եկ։ Մենք այլ չենք գտնար օգտակարը լալ մեր շրջապատին, եթե մարդուց հետ չխարդվինք, պետք է խարդվինք, շահվինք մարդուց հետ, որպես ամենց վրա ասես ճուրում։ Եթե ճգնավորի մեզ մեր ուսածած կյանք մապրինք, չենք նար աշխարհի աղուլը, ոչ ալ աշխարհի լույսը։ Հիսուս ասաց՝ «Դուք եք աշխարհի աղը և դուք եք աշխարհի լույսը»։ Լույսը ինչ կնե, խավարը կբանի, լույսը խավարը կբարանի, լույսը մարդոց կարաչնորդը։ Գիշեր ժամանակ օդանավեր երբ վայրեջ կատարեն օդանավի վրա, տեսնեմ, որ լույսեր կան, օդանավի լույսերը իրենց կարաշնորթեն հաջող վայրեջ կատարելու համար։ Լույսը ունի ճամփան ցույց տալու, ասորը մարդավիք մարդկանց ով ասված ու խոսքը լույսը ինչ ավիրներում համար։ Լույսը ոչ մի ամեզ կարաչնորդ է, ոչ մի ամ խավարը կպարատ է, այլ նաև վտանքը ցույց տալու։ Հիսուս նախքան որ ասեր իր աշակերտներուն՝ «Դուք եք աշխարհի լույսը»՝ ասավ՝ «Ես եմ աշխարհի լույսը»։ Հիսուս կսե՝ «Ես եմ աշխարհի լույսը»՝ հետո կսե՝ «Դուք եք աշխարհի լույսը»։ Այսինքն մենք գարգացուածնենք Հիսուսի լույսը, մենք բնածին լույս չունենք։ Ինչպես լուսինը արևին լույսը գցուածնենք, մենք կամ Հիսուսին լույսը գարգացուածնենք։ Երբ ելեկտրական լամպը չի գտնալ լույս տալ, եթե ելեկտրական հոսանքին միացած չլա։ Մենք կար չենք գտնալ լույս տալ աշխարհին, եթե Հիսուսի հետ միացած չլանք հավատքով։ Ամերիկայի հայտնի քրակետները մեկը, որ հանրադանոտ է բոլորին, Մարկ Թվեյն, կսե թե օրը Մարկ Վիրեմ մոտեցավ և ասավ՝ «Մեռնելես առաջ կուզեմ Սուրբ Երկիր երթալ որպես ուխտավոր»։ Սինալերը պիտի բարձրանան և ամուր քաղաքին վրա գանձնելով դասը պատվիրանքները բարձրացան պիտի գարտան։
Բարքենալ անոր գիտեք ինչպես պատասխանեց Սավ ավելի լավ գլա եթե Բոստոնի մեջ ապրիլ շարունակես եւ այդ պատգամանքները բախես Երբ Kansas տանկի մեջ կապրեինք եւ անգի առաջ Ինդիան այս պատմությունը այսքան Ինդիանայի օրերում կվերապրեին Ինդիանա նահանգի Bloomington քաղաքի մեջ կապրեինք մեր աղջիկ եւ տղան թեր փոքրիկ էին ամառնա San Francisco այդ ցերեցին Եվ մեր քստիկները, մեր դղան եւ աղջիկը, որոնք փոքրիկ էին, շատ սիրեցին Սան Ֆրանցիսկոյի հանրակարգերը եւ կուզեին հանրակարգ քստիկ։ Եվ չփոփարեցան մի անգամ քստելով։ Նորեն նոր կուզեին քստիկ։ Քաղաքը կուզեին շրջել այդ հանրակարգերով, հանրակարգերը իրենց համար շատ կարևոր էին։ Հանրակարգը իր դերեն չի կնարշալ, մինչեւ որ վարիչը միացնեի իր վերև մինչև որ բարիչ անոր միացնեի իր վերևը գտնված բողբադե շղթային հանրագարտի վերևը բողբադե հաս շղթան մը մինչև որ բարիչը հանրագարտը չմիացնե այդ շղթային հանրագարտի դեռ չի շարժ մենք հատ եթե Հիսուսի հետ միացած չլանք անզոր Հիսուսը առանց ինձի փամը չեք կնարել Ուրեմն շատ կարևոր է որ մեր հարաբերությունը Հիսուսի հետ չխզվի, այլ ամրանա, սերգանա, մդերմանա, օրեոր ավելի տարեգամանանք Հիսուսի հետ։ Ուրիշ բան մնալ հատուցի մրգարանի մասին, որ մործած ես իշերտ, աղը ուղթ վավերացնելու համար գործածվեր։ Աստված Ահարոնին Մովսեսի երկորը սար Իսրայելացներուն դված ընձաները քեզի են երկու զավակներուտ կուորդիներուտ եւ ասկա աղի ուխտ մնե Նախ նիշեցինք թե ինչ որ Աստծո մարմուծվեր որպես ընձան որ վրա պետք էր աղ դնեի եւ Աստծո մարդուցված ընձանները կանաններում գերտային, Ահարոնին և իր որդիներում։ Ուրեմն ասպատը սա, որ Ահարոնին իսրայելացներուն դված բոլոր ընձանները քեզի են և քու որդիներուն և ասիկա աղի ուխտ մնե։ Արաբները մինչև այսօր չեն թվաճաներ այն մարդոց, որոնց հետ հաց և աղ լրացան։ Արաբերոս են բենակնա այշում էլ այս։ Ոկե, ուրեմն երբ բեկում հետ նստին հաց և աղ ուդեն, այդ մարդում չեն թավաճաներ, այդ մարդում թավաճանի գլա։ Այսիկա արունված է հինգ դատարան են, ժրդացներ կրկի մեջ են, այս կերի իշված է, աղի ուղթը, աղով ուղթ կնեին մարդուց։ Ուրեմն Երբ Հիսուս ցեթուք է աշխարհի աղը ուրիշ իմաստն ունի։ Մենք պետք է բարեկամություն հաստատենք մարդոց միջև։ Քրիստություն պետք չէ առաջացնենք։ Քրիստություն պետք չէ ստեղծենք։ Պետք է մարդիկ միացնենք, իրար հետ հաշտեցնենք, բարեկամություններ ստեղծենք։ Դերը որտեղ որպես իրավանք ունենք աշխարհի աղը եւ իրական լույսը։ Եվ հիմա դերական աղոթք երգելով պիտի եզրափակենք մեր այսօրվա աշխատանքը։